Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության Լոռու մարզային վարչության ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնված քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության Լոռու մարզի Վանաձոր քաղաքի գրասենյակի պատասխանատուն այլ անձանց հետ ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք ընտրողների տվել են ընտրակաշառք։ Ախր հիմի սո փողը վախելու է, բայց ոնց անենք, որ Հարաբերդ մի 4-5 հոգի ընտրեն, հերիք ա։ Փողը տուր ինձ։ Տալիս եմ էլի։ Ես ասեմ կընտրեմ։ Տալիս եմ, ինչքան տամ, քանի հոգի կընտրեն, ասա։ Հալի մի, երկու, երեք։ Տալիս ենք, ինչքան ընտրեն։ Ասեմ ընտրեմ։ Որ տամ, ասեմ ընտրի։ Հա։ Փող, բայց փողը տաս, Ես հալը մի 4 հոգի տամ, ասեմ ընտրեմ։ Հա։ Փողը տամ։ Փող 4 հոգուն ինչքան տամ, 20 մանեթ տամ, 20 հազար դրամ տամ, թող այդ օրը խմեն։ Ասես, որ դեռ են պատրաստ։ Ինձ բոդին ընտրեմ։ Հաչո ջան, մենք ընդդիմարդ չենք գնանչում, գնանք բռնվենք։ 20 մանեթ տաս, որ դեքի։ 20-ը շատ, շատ ա, ինձ քիչ ա։ 20 հազար դրամ Քարաբերդ հիմա են տալի, մի 10 հոգի էլ ստի ես թմանում, 50 էլ ստի են հիմա։ Քարաբերդ 3, 4 հոգին ալեկան։ Դե 4 հոգուն 20 հաշվինք ան։ Ով։ Ես չեմ կարա տամ։ Հա, всё։ 20 մանեթ նրանց, 50 քեզ, մի 20 էլ կտամ, 5-ը Սիլվային կտա, սեն էլ կտեն ասում ինչ անելու ա, էդ ինչ դառավ։ 90, 100 մանեթ կտամ քեզ։ Հա, հա, հա։ Չէ, 100 մանեթ կտամ քեզ։ Էս ա, էս էր որը գնամ տենց փողերը։ Կոշն ելավ, չէ՞, այդ դու քո ժողովրդին պես բաժանին, 50-ը քունն ա դիան, 425-ը քունը, դե քո ժողովրդին։ Նայ, մի վերջի ինչ կցույց տամ նոր, ըստ մեր հաշվարկի, որ իմը քունից 4 ավել տիվի, իմը 850 ա, քունը 550։ Բայց մի անձին ինչքան կտաք։ Չէ, անձով չի, անձով չի։ Անձահաշիվ չեն տալիս։ Մի օրինակ դու ձայն հվաքեցիր, դու մի բան կստանաս, մի հատ տիվի փող։ Հա։ Նայած քանի անուն, ազգանուն, հեռախոսն համար հասցե։ Բայց հեռախոսով էս թեմայով չխոսա։ Հələ չես կամ մի 15 ձայն հվաքես, Արտաշատից էլի, որ գանոտերեքից էլի, մարզից, հա։ Դե տես ունեն, ասա, ընտրեն, 200 հազար դրամը քիչ չի։ Ստացի մի ցավի ոչ կկոտրի։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։